Լոգանք ընդունելը նույնպես ջուր է, նույնպես որպես մաքրման խորհուրդ ունի։ Այս մասին ինչ Այս կասեք։ դեպքում աղով, քանի որ աղն էլ ունի իր մեջ բավականին էներգետիկ պաշար, թե ջրի, թե աղի մասին ունենք նաև մեր այդ տատիկ պապիկների, ես մի քիչ սկեպտիկ եմ վերաբերվում նման բաներին, որ աղը թափվում էր, ասում էին կռիվ է լինելու, չար մարդու ձեռքից ջուր մի խմիր, ես այդ բաները չեմ ընկալում, որտեվ դու խմում ես այն ջուրը, ինչ որ դու ես կրում քո ներսում։ Դու կապ չունես այն ջրի հետ, ինչ որ քեզ տալիս են։ Մարդը միշտ վերցնում է այն, ինչ որ ինքն է իր ներսում կրում։ Մենք դիմացինի մեջ տեսնում ենք այն, ինչին մենք ենք ընդունակ, ինչ մենք ենք կրում։ Եվ լոգանքի դեպքում էլ մարդուն շատ կարևոր է իրանից ամեն օր մաքրել այն էներգիաները, որոնք որ հիմա շատ են, մեր երկիրը, մեր քաղաքը շատ աղտոտված է էներգետիկ առումով։ Եվ աղով, ծովի աղով։